Ինչ անել Ալ-Ուլայում։ Առաջինը՝ բացահայտեք Հեգրան, Սաուդյան Արաբիայի առաջին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության հուշարձանը։ Երկրորդը՝ այցելեք Elephant ժայռը, հսկայական քանդակված ժայռ, որից սարքված է իդեալական փղի տեսք։ Երրորդը՝ օդապարիկներով թռիչք Ալ-Ուլայում։ Վաղ առավոտյան բարձրացեք երկինք և վերևից տեսեք անապատային գեղեցկություն։ Չորրորդը՝ այցելիր Ալ-Ուլայի Old Town, թափառեք նեղլիկ փողոցներով և վերապրեք Ալ-Ուլայի միջնադարյան շունչը։ Հինգերորդը՝ հայելի խորանարդ արաբական անապատում։ Մարայա համերգասրահ, աշխարհի ամենամեծ հայելային շենքը Գինեսի ռեկորդների գրքում։ Եվ վերջինը՝ մասնակցիր մշակույթի և արվեստի փառատոններին, երբ ժամանակակից արվեստը խառնվում է անապատի հին հոգուն, ստեղծելով անզուգական մթնոլորտ։ Իսկ եթե քեզ հետաքրքրեց Սաուդյան Արաբիայի և Ալ-Ուլայի տեսարժան վայրերը, բաժանորդագրվիր և մեկնաբանություններում գրիր «Սաուդյան Արաբիա» բառը, և ես քեզ անձամբ կուղարկեմ հաղորդման լինքը։